Protezavorat. Երեխան պատրաստվում եկել այդ վիճակով կարգը փոխել են պատճառը ոչ մի չի ասում։ Ասում են կարող չասեն։ Համար ասեն, ասում են ուրիշ բան։ Ասում են տազես պրոֆեսորն է դա։ Չի լավ։ Դուք ասիքն փոխվել է այդ կարգավիճակը։ Ես բան նախարարել խոսել եմ ես։ Թեվանյան ամեն ինչից տեղական ամենալավ մարզն է։ Միշտ բոլորս այդ տեղակի։ Այդ խնդրը ուրիշ բաների մեջ է, էլի, ուրիշ մենք ընդհանուր առմամբ շատ դեպքերում ճիշտ չեմ պատահել, էլ եմ ասում, սա չի շարունակվում, որ ձեր դեպքը հենց այդպես է։ Երեխան չես, բոլորի տեսեք, երեխեք հետ կապված չի խնդիրը։ Խնդիրը վերաբերվում է հաշմանդամության գնահատման համակարգին, որովհետև հաշմանդամության գնահատման համակարգը տրամաբանությունը մենք հիմա բերում ենք միջազգային ստանդարտի։ Միջազգային ստանդարտը ինչ է ասում։ Ասում է ոչ թե գնահատի ոտք ունի թե չունի, այլ գնահատի քայլել կարող է թե չէ, որովհետև մարդ կա, որ երկու ոտքն էլ տեղում է, բայց ինքը չի կարողանում քայլել։ Բայց ես ասում եմ երկու ոտքերից։ Չէ, այսինքն այդ պրոթեզը ինքը պետք է կարգավորվի։ Ներողություն եմ խնդրում։ Հիմա այս թեման ինչի մասին է։ Մենք պետք է գնահատենք ինքը կարող է քայլի, թե չի կարողանում քայլի, ինքը իր կյանքի համար անհրաժեշտ ֆունկցիան մենք կարողացել ենք վերականգնել, թե չէ։ Այլ բանը պարկած դա ուրիշ խնդիր։ Ես ասում եմ վերջի կամիսիան նոր Մարաշում Արմեն Շուխուրյանի ներկայացում։ Որտեղ է Մարզի Մարաշ։ Մեր ճանապարհի վրա է, հա։ Կարանք մտնենք։ Ինքը հիմա դու։ Բայ կանեք այդպես բան։ Չէ, բարոն Վարշավից։ Ճիշտ ասած ինքը հիմա մամիկով խոշությամբ է, զինվորներին վիրավորել է սա։ Բավոց է տալիս։ Կալասա։ Չէ, կալասներ չէ, հատկում է պրոթեզն, էսի չի կարողանում բավարարել։ Ուղղակի վերջանում, լայները մեկը թազա էր, մեկը հին էր, բարոն Վարշավից։ Այդ կամիսիան բացում ասում է թազա, ասում հարազատ ջան, էս լայները ճղվել է։ Հիմա տեսեք, հիմա դուք 1000-ներ եղբայր, խնդրում եմ բանով մոտենալ, էլի թեմային։ Մի քիչ դուք հենց հարցի ես նոր ինչ էի ասում։ Նոր ասում էի, մեր նոր մեթոդաբանությունը ասում է, մերը չի դա, համաշխարհային մեթոդաբանությունը, որտեղ միջև մի մեր բանն ինչ էր, որ հաշմանդամություն գրում էին սենց պեչատելով, մենք բերեցինք այդ նույն ձեր ասած հանձնաժողովների աշխատավարձերը բացացեցինք, նորմալ մասնագետներ ներգրավեցինք, մեթոդաբանություն որդեգրեցինք, մեթոդաբանությունը ասում այլի եմ ասում, դու մի գնահատի մարդը ոտք ունի, թե չունի, դու գնահատի մարդը քայլում է, թե չէ։ Որից հետո ես ասացի, ուրա մեր ճանապարհին կարող ենք մտնել, խոսել, տեսնել տղային, ասացիք տանը չի, ասացինք ուրա, գնացել է Սևան, բայց ես հաճույքով կմտնեի տուն, կտեսնեի, բայց որ տանը չի։ Չէ, բերելու կարիք չկա, մարզ եմ եկել, իմ ոտով դուք եկել եք հասել ստեղ։ Ես էլ ասացի մտնեմ, ես զինվորին տեսնեմ։ Եզակի դեպք չմարզում են դեպքերը, լիքնեն մարզվել։ Ես խնդրում եմ, ոչ, ես ձեզ ինչ եմ խնդրում, ես հասկանում եմ, որ այս հարցը ունի շատ մեծ էմոցիոնալ կողմ, բայց չէ, խնդիրը կարգի մեջ չի, խնդիրը միջազգային ստանդարտներին համապատասխանող չափանիշներ ունենալու մեջ է։ Ուրիշ բան, որ կարող է մենք այդ համակարգը նոր ենք ներդնում, կարող է սխալներ ենք թույլ տալիս։ Միգուցե այդ նորմալը աշխատող մարդը սխալ է։ Բայց էլի եմ ասում, կարճ որպեսզի բացատրեմ, ինչի է արվել փոփոխությունը։ Ընդ որում այդ փոփոխությունը 10 տարի քննարկվում է, ես էլ պատգամավոր եմ եղել, որ քննարկվել է եւ շատ ճիշտ է, որ ընդունվել է, էլ եմ ասում, նոր համակարգը կարանք սխալներ թույլ տանք։ Ներողություն եմ խնդրում, էլի 1000 ներողություն, սենց բաներ ես հասկանում եմ, շատ էմոցիոնալ է բոլորիս համար։ Բայց մենք դեպք ունենք օլիմպիական խաղերում սովորական, ոչ թե հաշմանդամություն ունեցող մարդկանց, այլ սովորական օլիմպիական խաղերում շատ հայտնի մարզիկ կա, որը հետո դատապարտվեց հարցը չի, այդ սովորական օլիմպիական խաղերում ինքը վազքի մրցումների մասնակցեց։ Մեր խնդիրն է նա, որ մենք ոչ թե մարդուն ասենք կախենք պիտակը, ասենք դու հաշմանդամություն ունեցող անձ ես, այլ մենք օգնենք, որ մարդը իր ֆունկցիան վերականգնվի։ Այ հենց այդ են դժում։ Ոչ մեկ չի ուզում այդ ինքնավարի պիտակը։ Ես ինչ եմ ասում, ասում եմ համակարգը նոր է ներդրվել, կարանք սխալներ թույլ տանք։ Եկեք մի քիչ խնդրում եմ համբերատար լինենք, գնանք, տեսնենք, ես էլ ասի, հիմա մտնենք, հանդիպենք, խոսենք, տանը չի, ուրիշ առիթով կհանդիպենք, խոսենք։